գործունե նաև ադրբեջանի համար։ Եվ սա շատ կարևոր քաղաքական եւ սոցիալ հոգեբանական փոփոխություն է։ Շնորհակալ։ Եթե ցույց տաք ճշտում հարցի համաձայն 3 րոպե հարցի համար ենք հատկացնում առանց արձագանքի հնարավորության։ Ես հիշեցնեմ, սիրելի լրագրողներ, եթե 3 րոպեում դուք տեղավորում եք մեկից ավելի հարցեր, բնականաբար կարող եք հնչեցնել։ Շնորհակալություն հաջորդ հարցին համար News AM համեցեք։ News AM Ռուսան Խաչատրյան։ Իհարկե բազմաթիվ հարցեր կան սահմանազատման հետ կապված, նույն քարտեզների հետ կապված, օրինակ արդյոք կառավարությունը դիտարկում է, քանի որ կոնկրետ քարտեզի մասին չեք մատնանշում, 80-ականներին վերջին սահմանազատման քարտեզները կառավարությունը դրանք դիտարկում է, օրինակ ինչու ենք մենք սահմանազատումը սկսում Տավուշից, երբ որ դա ամենաապահովված մեր առաջնագիծն է, այն դեպքում որ դուք մի քանի անգամ ասում եք, չնայած հիմա եք ասում, որ պատերազմը անտրամաբան ական եք դարձնում, բայց երաշխիքներ չեք տալիս, որ պատերազմ չի լինելու։ Եվ ի վերջո սահմանազատման բանակցությունները ով է իրականում վարում, պարոն Փաշինյան, որովհետև պարոն Մհեր Գրիգորյանի հայտարարությունները եւ գործընթացները տարբեր բաների մասին են խոսում, բայց սրանից առաջ կամ սրանից հետո նախ կուզենամ ձեր տեսակետը լսել։ Ինչպես նշեցիք, մեր ազգային արժեքներից մեկի ներկայացուցիչը, եկեղեցու ներկայացուցիչը Բաքրաց Սրբազանը քայլերթ է իրականացնում դեպի Երևան եւ ձեզանից ակնկալում է պատասխաններ։ Ասում է, որ պետք է կասեցվի այս գործընթացը Տավուշում եւ ընդհանրապես Հայաստանի անվտանգային հարցերն է բարձրաձայնում եւ ձեզանից պատասխան է սպասում եւ ասում է, եկեք մեր հարթակում պատասխանեք հանրությանը։ Դուք նաեւ նշեցիք, որ ժողովրդապետություն է նաեւ Հայաստանը։ Դուք արդյոք գնալու եք այդ հարթակում կանգնեք բացատրություններ տակ, ինչու եմ ձեզ ասում, որովհետև դուք ավելի վաղ նշել եք, որ եթե ծանր որոշումներ լինեն, եթե բարդ որոշումներ լինեն, կգնաք հրապարակում ժողովրդի հետ, կքննարկեք այդ հարցը։ Ավելին ասել եք, 3 միլիոն վարչապետ կա մեր երկրում, գնալու եք այդ վարչապետների առաջ եւ պատասխաններ տակ ձեր սկսած գործընթացի հետ կապված։ Շնորհակալ։ Շնորհակալ եմ։ Ես այդ վարչապետների առաջ եմ հիմա կանգնած, որովհետև ես չեմ կարծում, թե Հայաստանում կա հրապարակ, որը կարող է տեղավորել 3 միլիոն վարչապետներին։ Ես այս ֆորմատը ձեր օգնությամբ իհարկե, այս ֆորմատը դրա համար է, ես ձեզ հետ եմ խոսում որպես Հայաստանի Հանրապետության 3 միլիոն վարչապետների համար աշխատող մարդիկ, բայց խոսում եմ 3 միլիոն վարչապետների հետ։ Եվ ձեր հարցերի միջոցով պատասխանում եմ նաև նրանց հարցերին, եւ եթե նկատել եք, նաև դա է պատճառը, որ ես ներողություն խնդրելով ձեր հարցի շրջանակներից դուրս եմ գալիս, որովհետեւ ոչ միայն ձեր հարցերին եմ պատասխանում, այլ այն հարցերին, որոնք ամենատարբեր հարթակներում, սոցիալական ցանցերում, տարբեր տեղերում հնչում են, բայց ի վերջո ասուլիսներին շատ հաճախ չեն հնչում։ Այդ միջայլոց մեր ասուլիսների եւ հանդիպումների հաջորդ հետաքրքիր նրբությունն է, որը ես նկատել եմ, որ ասուլիսից ասուլիս հնչում են ամենատարբեր վարկածներ, ամենատարբեր ահասարսուռ տեղեկատվություններ եւ այլն եւ այդպես շառնակ, բայց ես զարմանում եմ, որ հետո ասուլիսը ավարտում եմ, ասում եմ, բայց մի ոպ էդ լրագրողներից մեր հարգելի ոչ մեկ չարցրեց, բայց ճիշտ է թե ճիշտ չի, էս սենց է թե սենց չի, եւ դա շատ հետաքրքիր երևույթ է, եւ սա էլ ժամանակակից լրատվության շատ հետաքրքիր մի առանձնահատկություն է առաջ բերում, որ դա ասվում է ասվելու համար, դա չի ասվում ճշտելու համար, դա ասվում է ասվելու համար, սենց է եւ վերջ։ Ասենք ենթադրենք, այստեղ գնաց վարչապետը կամ վարչապետի ընտանիքի անդամը եւ ասենք այնտեղից վերադարձավ Սուզանավով եւ սա գրվում է, հետո վարչապետին են հանդիպում, վարչապետի ասենք ոչ մեկ չի արսում, լավ, բայց այդ ճիշտ էր թե ճիշտ չէր հիմա, բայց ինչի՞ էt Սուզանավը օգտագործեցիք, ասենք ենթադրենք, օրինակ Գյումրիից Երևան գալու համար կամ չգիտեմ ինչ որ տեղ գնալու համար։ Ես սա կներեք, ոչ թե վերապահում եմ անում, այլ ձեր հետ կիսվում եմ իմ զգացումներով։ Հիմա ես ոնց որ թե գրեցի ձեր բոլոր հարցերը, հիմա փորձեմ ոչ մի բան բաց չթողել 88-ի քարտեզների հետ կապված։ Քանի որ գիտեք, ես նախորդ հարցին էլ ներողություն խնդրեցի, եթե դուք զգացել եք, որ իսկապես ես ուզում եմ ասել, որ ես հարցերում դենց լիաթոք լիարժեք չեմ պատասխանում, եւ ես դա հասկանում եմ, եւ ես դա տեսնում եմ, չմտածեք թե ես դա կամ այսպես
բան ձևով, տենց երեսպաշտ ձևով ուղակի չլսելու եմ տալիս, կամ արհամարում եմ այդ հարցը, պարզապես կան նրբություններ, որոնց շուրջ մի գծից ավել տեղեկատվության բացահայտումը կարող է որոշակի սպառնալիքներ ստեղծել հենց բուն սահմանազատման գործընթացի համար, հասկանում եք, հենց բուն սահմանազատման գործընթացի համար, օրինակ ասենք մեր մոտ մեզանում ընդունված չէ այդպիսի բան, չնայած փորձագետների հետ այդպիսի հանդիպումներ մենք անում ենք, բայց եթե օրինակ կառավարությունում հավատարմագրված լրագրողները ցանկանան, իրենց հետ էլ կարող ենք off the record ֆորմատի հանդիպումներ իրականացնել, որպեսզի մի քիչ ավելի մանրամասն նյուանսների շուրջ, որովհետև իմ ասածից, հրապարակային ասածից ոչ մի բան չի փոխվելու, նրբություններ կան, որոնց մասին կարող եմ ավելի կոնկրետ ասել։ Ես ձեր հարցին էլ, այդ հարցը շատ շուշափվում է վերջին շրջանում, ես ճիշտ ասած ձեր հարցին էլ չէի ուզենա պատասխանել, բայց զգում եմ, որ արդեն մի գիծ է գալիս, որից հետո էլ հնարավոր չի չպատասխանել, որովհետև չպատասխանելը արդեն չպատասխանել, չբացահայտելն է, որ ստեղծում է այդ բանը, այդ պոտենցիալ սպառնալիք։ Տեսեք, շատ խոսվում է այն մասին 88 թվականի սահմանազատման աշխատանքների մասին, խոսվում է այն մասին, որ կառավարություն դրա մասին չգիտի, կառավարությունը այդ թղթերը ոչնչացրել է, կառավարություն էս է, ես ձեզ ուզում եմ ասել, որ ես իմ սեփական ձեռքերով այդ թղթերը շոշափել եմ և տեսել եմ, և ոչ ամբողջը, որովհետև ծավալը մեծ է, և նաև կարդացել եմ, ծանոթացել եմ, բայց ուզում եմ մի իրողության մասին ասել, նաև որ մենք բոլորս պետք է իմանանք, ես նախորդ հարցինի պատասխան ասի դեյուրե իրավական ուժ ունեցող փաստաթղթեր, ամբողջ խնդիրն այն է, որ այդ փաստաթղթի մեջ, որը կա գոյություն ունի, այնտեղ գրված է, թե այդ փաստաթուղթը ինչպես է մտնում ուժի մեջ, դա նորմալ պրակտիկա է, ցանկացած նույնիսկ ներհայաստանյան օրենսդրությունը սահմանված է, թե օրենքը ինչպես և երբանից է մտնում ուժի մեջ, այդ փաթեթը ամբողջ գործընթացը, թվականը դուք լավ եք հիշում, 1988-ի մասին է, այդ փաթեթը չի հասցրել մտնել ուժի մեջ, հասկանում եք, որտեղ այնտեղ գրված է, հիմա ես էլի ինչ-ինչ նկատառումներով չասեմ, թե ընթացակարգերը չնկարագրեմ, նախ դա կարծում եմ այդ դա ուժի մեջ չի մտել, և մենք այսօր չի, որ դրա մասին իմացել ենք, կամ երեք չի, որ մենք դրա մասին իմացել ենք, 2020 թվականից մեր գործերի մի զգալի հատված վերաբերվել է և նվիրված է եղել սահմանազատման հետ կապված բոլոր փաստաթղթերը գույքագրել, ամբողջը ունենալ, կարդալ, ուսումնասիրել, մի նպատակով հստակ իմանալու համար, որտեղով է անցնում Հայաստանի Հանրապետության լեգիտիմ սահմանը։ Հիմա ձեր հարցի ուղիղ պատասխանը հետևյալն է, այդ թղթերը մենք ունենք, այդ թղթերը մենք տեսնում ենք, մեր սեղանին է, մեր աշխատանքային թղթերի ցանկում է, բայց այդ փաթեթը, այդ գործընթացը իրավական ուժ չի ստացել, սա պետք է դուք բոլորը իմանաք։ Երկրորդը, ինչու ենք սկսում այնտեղից, էլի նույն պատճառով, երաշխիք ստեղծելու համար, անվտանգության երաշխիք ստեղծելու համար, և երբ որ այս գործընթացը բնականոն ճանապարհով գնա, ավարտվի, հասնի իր լրումին, դա ինքնին լինելու է անվտանգության երաշխիք, և մենք այստեղ գնացել ենք պատերազմը դելեգիտիմացնելու համար, պատերազմը ընդհանրապես որև է լեգիտիմ հիմքից զրկելու համար, և սա եղել մեր նկատառումը,
Հիմա դուք կարող եք հարց տալ, քանի որ արձագանքի հնարավորություն չունեք, ես ձեր փոխարեն արձագանք եմ։ Դուք կարող եք հարց տալ, ասել, իսկ ուրիշ տարածքից որ սկսեիք, այդ նույն պատերազմը չէր դե լեգիտիմանալու, ոչ, ինչու, կհարցնեք դուք։ Շատ պարզ պատճառով, որովհետև այս դեպքում խոսք է գնում բնակավայրերի, բնակատեղիների մասին։ Եվ ես նախ, շատ կարևոր նրբությունը։ Ես ձեզ ուզում եմ ասել, ոնց որ մի անգամ ասել եմ, հիմա ավելի բաց ասեմ։ 2021, 2022 թվականի էսկալացիաները սեպտեմբերի և բնականաբար դրանք միջազգային հանրության շրջանում հարցեր են չէ առաջացրել։ Եվ ցավով պետք է արձանագրեմ, ես հիմա չեմ արտահայտի վերաբերմունք դրա նկատմամբ, ցավով պետք է արձանագրեմ, որ միջազգային հարթակներում դրանք բացատրվել են շատ դեպքերում 4 ադրբեջանական գյուղերի գործոնով։ Եվ մեզ համար զարմանալիորեն և ցավալիորեն այդ իրավիճակներում, որտեղ մենք թվում է պետք է լինեինք հայցվորի դերում, պայմանական ասած, մենք հայտնվել ենք պատասխանողի դերում։ Որովհետև հարց է հնչել, ճանաչում եք փոխադարձաբար տարածքային ամբողջականությունը, բայց ի՞նչն է պրոբլեմը, որ այդ գյուղերի խնդիրը չեք լուծում։ Եվ մենք բացատրել ենք, թե ինչն է պրոբլեմը, որ այդ գյուղերի խնդիրը չենք լուծում։ Եվ իմիջիայլոց ես հույս ունեմ, որ այսօր կանդրադառնանք նաև այն նախկինում և ոնց որ թե հիմա էլ շահարկվող այն հայտարարությանը, որ ասում եմ, որ ես նոյեմբերի 9-ին ասել եմ, այսինքն ես եմ ասել, որ նոյեմբերի 9-ին ասել եմ, ձեռքերս կկտրեմ, բայց չեմ ստորագրի։ Ես հույս ունեմ, որ այսօր այդ հարցը ուշադրության կենտրոնից դուրս չի մնա և առիթ կտակ ինձ պարզաբանելու, թե դա ինչ էր և ինչի մնա։ Ես հիմա չեմ ուզում ինքս ասել, ձեր հարցերում մի 5 կետ կա, որպեսզի բան բաց չթողեմ։ Ձեր հարցի կոնկրետ պատասխանը, ինչու ենք սկսել ընտեղից, պատերազմը բացառելու համար, ոչ թե վերլուծություն անելու, հա, տեսեք դուք ինչ եք ասում, դուք ասում եք ամենալավ պաշտպանական գիծը, այսինքն երբ որ դուք խոսում եք պաշտպանական գծի մասին, դուք խոսում եք պատերազմի հավանականության մասին, մենք չենք ուզում խոսել պատերազմի հավանականության մասին, մենք ուզում ենք խոսել պատերազմի անհավանականության մասին, մենք չենք ուզում պրոցեսները կառավարել պատերազմի հավանականության ուղղությամբ, մենք ուզում ենք պրոցեսները կառավարել պատերազմի անհավանականության ուղղությամբ, որովհետև դա է խաղաղության օրակարգի տրամաբանությունը։ Եվ ձեր ուղիղ հարցին ուղիղ պատասխանեցի։ Ինչ վերաբերվում է այսօր այդ թվում հոգևորականների կողմից առաջ քաշվող պահանջին, որ կասեցվի այս գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի անվտանգության երաշխիքների ձևավորման գործընթացը, այսինքն կասեցվի Հայաստանի ինքնիշխանության հաստատման գործընթացը, մենք գիտեք, հույս ունեմ, որ մենք բոլորս հասկանում ենք, թե լավ, եկեք ենթադրենք այսպիսի մի իրավիճակ, ես ասում եմ շատ լավ, հարգելի լրագրողներ, հարգելի եպիսկոպոսներ, վեհապար հայրապետ, որ ասում եք շատ լավ, վաղվա առավոտից կամ ինչի վաղ առավոտից, այսօր ցերեկից կասեցնենք գործընթացը, մենք իսկ ինչ ա լինելու դրանից հետո, դրանից հետո լինելու ա մի բան, պարզ բան, սկսվելու ա պատերազմ,
սկսվելու է պատերազմը։ Իսկ ի՞նչ նպատակ է ունենալու այդ պատերազմը։ Այդ պատերազմը նպատակ է ունենալու, եւ ընդ որում ես հավատացած եմ եւ առնվազն վերլուծությունը, թե ովքեր եւ ինչպես են այս պրոցեսին արձագանքում, ես հավատացած եմ, որ նպատակը հենց դա է, ի սկզբանե դա է եղել, ոչ մեն նորը դարձել, դա ի սկզբանե դա է եղել, թույլ չտալ, որ տեղում տեղի ունենա սահմանազատում, որի անխուսափելի հետևանքը կլինի պատերազմը, անխուսափելի, ընդ որում պատերազմը այդ պարագայում դե լեգիտիմացված չի լինի ինչ որ առումով, եւ այն ուժերը, ովքեր պահանջում են սահմանազատումը դադարեցնել, բնականաբար նաեւ այդ ուժերի, նաեւ արտաքին որոշ ուժերի աջակցությամբ ամեն ինչ կանեն, որպեսզի Հայաստանի նոր տարածքներ օկուպացվեն, դա օգտագործելու համար Հայաստանում քաղաքական փոփոխություններ անելու համար, բայց այդ քաղաքական փոփոխությունների արդյունքում էլ շատ կարևոր է, թե ինչ է տեղի ունենալու։ Տեսեք, հիմա մեր ընդդիմության ներկայացուցիչներն շատ հետաքրքիր է, ինչ են ասում։ Իրանք ընդդիմության հայտնի դեմքերից մեկը եթերում նստած կասկածի տակ առնում Հայաստանում ազատ արդար ընտրություններ իրականացնելու նպատակահարմարությունը։ Մենք հասկանում ենք, սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է կասկածի տակ դրվում Հայաստանի ինքնիշխանությունը։ Որովհետև ինքնիշխանությունը, ես արդեն ասացի, ինչ է ինքնիշխանության աղբյուրը, նաև ժողովուրդն է։ Եվ պատերազմը ներքին եւ արտաքին մի շարք ուժերի, գիտեք, ինչի համար է հարկավոր։ Որպեսզի հնարավոր լինի իշխանապողություն անել առանց ընտրությունների։ Որովհետև միայն այդ սցենարն է, որ դա հավանական է դարձնում։ Եվ այդ պարագայում, եւ իմիջիայլոց ասեմ ձեզ, նույն սցենարը գործում էր նաեւ 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ես այն ժամանակ էլի չնայած հղում եմ անում բանին, 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի նիստին իմ ունեցած ելույթում, բայց օրինակ մի դրվակ կա, որի հետ կապված ես կարծում եմ ամբողջը չեմ ասել, այդ թվում նկարը ինձ համար ամբողջապես պարս չլինելու պատճառով, դա 7-րդ օրը պատերազմը դադարեցնելու մասին այդ հայտնի խոսակցություններ, թե դա ինչի մասին էր, ինչ էր նշանակում եւ որտեղից էր գալիս եւ ուր էր գնում, ինչ նպատակով։ Եվ բայց էլի եմ ասում, այդ ձեր ասած կասեցումը, նրանք ովքեր ասում են կասեցում, ուրեմն նրանց քաղաքական օրակարգը հետեւյալն է։ Եվ հետագա հարցերի ժամանակ եթե առիթ տակ, ես դա կհիմնավորեմ։ Ա. Սադրել պատերազմ, ապահովել պատերազմի արդյունքում իշխանապողություն Հայաստանում ոչ ընտրական, իսկ դա հնարավոր է միայն այն դեպքում, եթե Հայաստանի ինքնիշխան տարածքներ օկուպացվեն, հակառակ դեպքում դա դրա ֆոնը տեղի չի ունենալու, հաջորդաբար ոչ լեգիտիմ մարիոնետային իշխանության հաստատում Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության եւ պետականության դե ֆակտո լուծարում, դե յուրե լուծարումից առաջ։ Սա է այդ սցենարը ինձ համար, եւ դա այնքան ակնհայտ է, որովհետեւ այսօր մարդիկ, այսօր այս գծին եկեք հասկանանք, ովքեր են նաեւ աջակցություն հայտնում։ Օտար երկրներում ծվարած նարկոբարոններ, կրիմինալ, որոնք կրիմինալներ, որոնք իմ ունեցած բավականին հավաստի տեղեկատվությամբ հավաքագրված են օտար երկրի հատուկ ծառայությունների կողմից,
Եվ առնվազն այդ ծառայությունների ազդեցության գործակալներ են, եւ ընդհուպ կատարել եւ կատարում են կոնկրետ հանձնարարություններ։ Հայաստանի Հանրապետության նախկին բարձրաստիճան պաշտոնյա, ով հայտնի է նրանով, որ իրեն ձայնագրել են եւ ձայնագրությունը հրապարակել։ Բայց ով ասել ձեզ, որ ամբողջ ձայնագրությունն են հրապարակել։ Ով է ձեզ ասել տենց բան։ Իհարկե ամբողջ ձայնագրությունը չեն հրապարակել։ Այդ ձայնագրություն հրապարակման մի մասը օգտագործվել է, այսպես ասած, որպես ահաբեկման գործիք։ Միջայլոց մենք հստակ տեղեկատվություն ունենք, որ այդ ձայնագրությունը կատարվել է օտար երկրահատուկ ծառայության կողմից։ Իսկ ձայնագրության մյուս մասը օգտագործվել է այդ պաշտոնյային առնվազն որպես ազդեցության գործակալ օգտագործելու համար։ Հիմա օրինակ դուք կարաք հարց տաք, քանի որ արձագանքելու հնարավորություն չունեք։ Հա՞։ Արթուր Վանեցյանի մասին եմ ասում, ու մասին եմ ասում, այդքան փակ եմ խոսում։ Իսկ ինչ կա այդ մնացած, այսինքն ձեր կարծիքով այն ձայնագրությունը, որ հրապարակվել է, այն ձայնագրող կողմը այնքան մեծահոգի է գտնվել, որ ինչ ձայնագրություն ուրի դրել է YouTube-ում։ Իհարկե ոչ, այսինքն տրամ, ինչքան էր այդ 30 վայրկյաներ, մի րոպե, երկու րոպե, այսինքն ինչ, այդ մի րոպեն են ձայնագրել, միացրել են վայրկյանացույցով, ասել են դե ժամանակը լրացա, վերջ։ Իսկ ինչ կարար ուրիշ լիներ այդ ձայնագրության մեջ, օրինակ ինչ կարար լիներ։ Կարող է պարզվի, որ այդ ձայնագրության մեջ կարող էր լինել խոսակցություն այն մասին, որ լինելով երկրի ազգային անվտանգության ծառայության տնօրեն եւ չունենալով որևէ թույլ տվություն, նա բանակցում էր նախկին նախագահի Փեսայի հետ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի մի մասը իր եղբոր անունով գրելու վերաբերյալ։ Չեմ բացառում, որ ուրիշ բաներ կարող են լինել, անձնական, ոչ անձնական բնույթի հազար ու մի բան, ինչ գիտես։ Եվ հիմա այդ մարդիկ հայրենիքի մասին են մտածում, թող իրանք, բանի թալանի դեմ պայքարի ժամանակ իրանք են բանար, թող Զանգեզուրին պղնձամոլիբդենային կոմբինատի այդ ապորինի ձեռքբերված տոկոսները վերադարձնեն Հայաստանի Հանրապետության։ Այ կհավատանք, որ մարդիկ ինչ ապաշխարություններից բանից են խոսում, ապաշխարության են եկել։ Չնայած ես ասեմ, այդ տարբերակ չկա, որ Հայաստանի Հանրապետությունը, ես ուզում եմ իմ քաղաքական վճռականությունը այստեղ արտահայտեմ, այդ փայաբաժինը պետք է լինի Հայաստանի Հանրապետության, ոչ տարբերակ չկա։ Թող որևէ մեկը կանցնի, հա, մի ամիս, մի տարի, բայց դա տարբերակ չկա, դա պետք է որպես ապօրինի գույք վերադարձվի Հայաստանի Հանրապետությանը։ Եվ այլն, եւ այսպես շարունակ։ Ձեր բոլոր հարցերին ոնց որ նույնիսկ ձեր արձագանքներին պատասխանեցի։ Գնալու եք, եթե պատասխաններ ունեք։ Խնդրում եմ առանց արձագանքի։ Շնորհակալություն։ Ես միշտ էստեղում եմ։ Ես որևէ տեղ գնալու անհրաժեշտություն չունեմ, որովհետեւ ես իմ ղեկավարության առաջ հիմա նստած եմ, եւ իմ ղեկավարը միջալոց լավ հիշեցրիք։ Այս թեման ես քննարկել եմ Ոսկեպարում, այս թեման ես քննարկել եմ Կիրանցում, այս թեման ես քննարկել եմ Բերքաբերում։ Երկու անգամ Ոսկեպար եմ գնացել, երկու անգամ Կիրանց եմ գնացել, մի անգամ Բերքաբեր եմ գնացել, հետո ներկայացուցիչներն են մի անգամ բոլոր ազդագիր վարչական շրջանների ներկայացուցիչները, հետո մի անգամ հանդիպում եմ ունեցել Կիրանցի ներկայացուցիչների հետ, եւ ուզում եմ առիթից օգտվել նաեւ, որ շնորհակալություն հայտնեմ Ոսկեպարի ժողովրդին, շնորհակալություն հայտնեմ Կիրանցի ժողովրդին, շնորհակալություն հայտնեմ Բերքաբերի ժողովրդին, ընդհանրապես Տավուշի իմ սիրելի հայրենակիցներին եւ Հայաստանի Հանրապետության ժողովրդին ընդհանուր առմամբ, որովհետեւ
որովհետև շատ կարևոր է, որ ես համարում եմ, որ ես խոսակցությունը տեղի ա ունեցել եւ տեղի ա ունենում եւ տեղի ա ունենալու։ Մենք ամեն ինչի մասին շատ պարզ եւ թափանցիկ, մինչեւ այն կոնկրետացման կետերը, որտեղ աշխատանքային պրոբլեմ ենք տեսնում, խոսում ենք։ Եվ ես ուզում եմ այս հանգամանքը մենք բոլորը շատ արձանագրենք։ Ես ձեզ ասում եմ ամենայն անկեղծությամբ, որ այս պրոցեսներում մենք մեր ժողովրդից իսկապես ոչ մի թաքցնելու, պահելու գաղտնի բան չունենք։ Այստեղ ուղղակի խնդիր կա, որ կան նյուանսներ, որոնք կարող են աշխատանքային պրոցեսը քաղաքականացնել։ Այսօր տեսեք, ինչ կարևոր հանգամանք կա։ Այսօր սահմանազատման հանձնաժողովները, որոնք հանդիպում են, իրանք զբաղված են աշխատանքով, իրանք զբաղված են իրենց աշխատանքով, իրենք զբաղված չեն քաղաքականությամբ, աշխարհաքաղաքականությամբ, իրենք զբաղված չեն բանով, կոնֆլիկտաբանությամբ, իրենք զբաղված չեն իրար ապացուցելով, ով է ճիշտ, ով է սխալ, իրենք զբաղված են իրենց աշխատանքով, իրենց աշխատանքն է վերարտադրել դե յուրե իրավական նշանակություն ունեցող սահման, եւ իրենք վերարտադրում են դե յուրե նշանակություն ունեցող սահմանը։ Եվ ուզում եմ ասել նաև, որ քանի որ նախորդ հարցինի պատասխան երևի ավելի պատեհ կլներ ասել, որ Կիրանցի հատվածում մենք ունենք 12 կետ սահմանային, եւ այս պահի դրությամբ արդեն 8 կետը որոշված է, այսինքն սյուները տեղադրված են այդ հատվածում։ Մենք ունենք 3 կետ, որոնք առավել զգայուն են, 3 կետ, եւ այդ 3 առավել զգայուն կետերի վերաբերյալ ավելի մանրամասն աշխատանք կկատարվի, որովհետեւ այս կետերում արդեն սանտիմետրերը նշանակություն ունեն, եւ մենք պետքա սանտիմետրերը ճշգրիտ արտահայտենք, մի քիչ շատ կչարչարվենք, պետքա մի քիչ շատ չարչարվենք, բայց ինչպես ասել եմ, մենք այն պրոբլեմը, որ բարձրացնում են Կիրանցի մեր սիրելի հայրենակիցները, այդ պրոբլեմը բարձրացնելու պահից դա պետքա դաթարի լինել իրանց պրոբլեմը, այդ պահից պետքա լինի Հայաստանի Հանրապետության կառավարության պրոբլեմը, անձամբ իմ պրոբլեմը։ Սա չի նշանակում, որ մենք վստահենք, որ այդ պրոբլեմը կլուծենք այնպես, որ իրենք բացարձակ գոհունակություն կարտահայտեն դրա վերաբերյալ։ Սա նշանակում է, որ մենք խնդիրը կլուծենք այնպես, որ նրանք դա բավարար կհամարեն, այսինքն առնվազն իրատեսական մեր մոտեցումը հենց այդպիսին է, որ իրատեսորեն մենք ինչ կարող ենք այս իրավիճակում, ինչ խնդիր կարող ենք դրել մեր առաջ։ Մենք խնդիրը ձևակերպել ենք հետևյալ կերպ։ Իհարկե մենք կուզեինք այնպես լուծել, որ համարեին գերազանց, բայց մենք նաև դե յուրե հիմքերը ուսումնասիրելով տեսնում ենք, որ մենք կարող ենք բոլոր ջանքերը գործադրել, որպեսզի ստանանք առավել հնարավոր լուծում, որը Կիրանցի ժողովուրդը կհամարի բավարար։ Եվ մենք հենց այս պահին աշխատանքը գնում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն։ Հարգելի լրագրողներ, եւս մեկ անգամ խնդրում եւ խորդորում եմ պահպանել մեր սահմանած կարգը, որովհետեւ ձեր արձագանքը կամ ռեպլիկը դա ժամանակ է, որը դուք խլում եք ձեր մյուս գործընկերներին։ Շնորհակալություն ըմբռնման համար եւ հաջորդ հարցը Armen Press։ Պարոն վարչապետ, ձեր վարչապետության օրոք որոնք եք համարում ձեր ամենամեծ ձեռքբերումը եւ բաց թողումը, եւ նաեւ կխնդրեի այս թեման ավելի մանրամասնել, որպես վարչապետ, որն եք համարում Հայաստանի արժեքային համակարգը, եւ այս թեմայի շուրջ կխնդրեի մանրամասներ ներկայացնել։ Երկրորդ հարցս վերաբերում է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր հայրենակիցներին, որ փուլում է նրանց բնակարանային ապահովման ծրագիրը, եւ երրորդը 3
Ռուսաստանի Դաշնության նախագահի օգնականը անոնսավորեց, որ Վլադիմիր Պուտինը նախատեսում է ձեզ հետ հանդիպում ունենալ, երկկողմ հանդիպում, և հատկանշական է, որ նա ընդգծեց, որ կուտակված հարցեր կան, որոնք պետք է այդ երկկողմ քննարկման առարկա դառնան, ըստ ձեզ ի՞նչ հարցեր կան, որոնք անպայման պետք է ընդգրկվեն այդ հանդիպման օրակարգում։ Շնորհակալ եմ, շատ վերջից սկսեմ, այո, ես իրականում տեսեք, ես վարչապետ եմ ընտրվել 2018 թվականի մայիսի 8-ին, բայց ասուլիս անում եմ մայիսի 7-ին, և պատճառներից մեկը դա է, որ վաղը ես մեկնելու եմ Մոսկվա, նախագահելու Եվրասիական տնտեսական միության բարձրագույն խորհրդի նիստին, և նաև երկկողմ հանդիպում կունենամ Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, օրակարգը շատ բազմազան է Ռուսաստանի հետ, և գիտեք նաև, որ այս ընթացքում կան բազմաթիվ կուտակված խնդիրներ, այդ խնդիրների մի մասը բարձրաձայնվել է, և մենք երբեք այն կարծիքին չենք եղել, որ այդ հարցերը բարձրաձայնվում են բարձրաձայնվելու համար, մենք են կարծիքին ենք եղել, որ այդ հարցերը բարձրաձայնվում են, այդ թվում Հայաստան-Ռուսաստան բարեկամական հարաբերությունների համատեքստից նեգատիվ նյուանսները հանելու նպատակադրումով, և իհարկե ամբողջ օրակարգը մեր հարաբերությունների և երկկողմ և բազմակողմ մենք կքննարկենք, և թերևս այսքանը, մնացածը երևի հանդիպման արդյունքներով կամ հանդիպումից հետո, երբ որ առիթ կլինի դրա մասին խոսել, կխոսեմ ավելի մանրամասն։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղ անված մեր քույրերի և եղբայրների բնակարանային ապահովման ծրագրի հետ կապված պետք է ուրախությամբ ասեմ, որ մենք առաջկայում կառավարության առաջկա նիստերից մեկում կընդունենք ծրագիրը, և կարծում եմ ստացել ենք բավականին լավ ծրագիր։ Ես հիմա իհարկե ինքը շատ մեծ ընդարձակ ծրագիր է, բայց ես հիմա ուզում եմ նաև շատ կարճ ներկայացնել, որովհետև ամբողջական փաթեթը երևի կամ կառավարության նիստում կամ հետագայում փոխվարչապետ ավելի մանրամասն կներկայացնի։ Մենք որոշել ենք, որ երկու ուղղությամբ պետք է աջակցենք Լեռնային Ղարաբաղից բռնի տեղ անված մեր քույրերին և եղբայրներին, առաջինը բնակարաններ, ասի երկու ուղղությամբ, իրականում երեք ուղղությամբ, առաջինը բնակարան կառուցելու հարցում, այսինքն տներ